2000 թվականին LG ընկերությունը ներկայացնում է աշխարհում առաջին սառնարանը ինտերնետին միանալու հնարավորությամբ։ Կորեական LG ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Բարև ձեզ, բարեկամներ։ Ողջունում եմ մեր բոլոր ունկնդիրներին, որոնք սովորականի պես ամեն կիրակի բաց TV եթերում սպասում են աստղաբան հոգեբան Լուսիա Հակոբյանին։ Մի հրաշալի անձնավորության, ով իսկապես միայն դրական լիցքեր է ամեն կիրակի հաղորդում մեր 100 հազարավոր հեռուստադիտողների։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խաղաղություն մեր աշխարհին, հայոց աշխարհին։ Մեր նախորդ հաղորդման ժամանակ 100 հազարից ավելի դիտումներ է եղել։ Եվ գիտեք, հարցերի ճնշող մեծամասնությունը գովաբանություն է, մարդիկ ուղղակի հիացած են ձեզանով, ձեր խոսքով, ձեր այսպես բարի դրական լիցքերով։ Այնպես որ պիտի շարունակենք այդ ավանդույթը։ Թարմանա։ Չնայած ամռան այս շոգ օրերին մենք փորձում ենք ամեն կերպ հաղթահարել եղանակային այդ դժվարությունները, բայց ամենակարևորը մարդիկ միշտ սիրով սպասում են իրենց սիրելի աշխարհը։ Ձերտաղավարը շատ լավ է, հովա։ Դե, մենք աշխատում ենք պայմաններ ստեղծել։ Ես ուզում եմ միանգամից անցնենք հարցերի, որտեղ այսօր է շատ հարցերի մասին ենք խոսելու։ Չեք առարկում։ Ուրեմն տեսեք, Լուսինե Շիրինյան, տղաս 5 տարի է մեքենա է վարում և տարին 2 անգամ վթարի է ընթարկում և բարեբախտաբար իրեն հետ ոչինչ չի պատահում։ Ամեն օր աղոթում եմ տղայիս ու ամուսնուս համար, շատ եմ խնդրում մի խորհուրդ էլ դուք տաք։ Աղոթքները շարունակի։ Շարունակի աղոթքները։ Շարունակի աղոթքները, չվազի մատաղանին, որտև դա այդքան կարևոր չի մատաղը, Հիսուսն արդեն Աստված իր որդուն միածին մատաղարեց ամբողջ աշխարհը եւ արունթապեց, կարիք չկա, աղոթքները շարունակի եւ հատվածքը չկորցնի։ Այն որ մեկ-մեկ նման բաներ կատարվում, դա շեղելու համար է, որ մարդը շեղվի, որովհետեւ ասի, քան աղոթում եմ, բայց ինչ ես մատս փոշ մտցնում։ Այդ դա չարի կորցնա, թող աղոթի, հավատքը երբեք չկորցնի, դա փորձությունն է ստապվելու համար, ամեն ինչը ստապվելու համար այս աշխարհում զգոնանա, հետո թող առակ չքշի, այդ վթարները մարդուց է, մեքենան իրան իրան չի գնում անում, մարդը ինքն է անում, չէ որ ղեկը իր ձեռքն է, ղեկը իր ձեռքն է, այո, ամեն մարդու ղեկը իր ձեռքն է, կյանքի ընդ ամեն մարդու ղեկն է, որ ասում է ճակատագիր, այդ իր ձեռքն է, ես տվել եմ, դու տար, ինչ ես գնում անդոտին եզեր, ինչ ես առակ քշում, ինչ ես լոպազություն անում, իմ օրաքուրը մի շտացում էր 5-10 րոպել ուշ տեղ հասիր, բայց հանգիստ գնա, մինչև անգամ փողոց անցնելը, միշտապե։ Իհարկե պետք չէ, պետք է շատ զգուշ լինել։ Այո, հատկապես հիմա։ Օր-օրի մեզ մոտ մեքենաների տիվը աճում է։ Հատկապես հիմա, որտև հիմա այս հուլիսի 1-ից նախ ամբողջ տարին է, միշտ ասել եմ, ամբողջ աշխարհում է, հուլիսի 1-ից վթարները շատացել է։ Ու կռիվները, պայթումները, իրար չհասկանալը, եսի շրջանը, մինչև տարվա վերջ կտևի։ Այո։ Դեգինուսյան, տեսեք, Արմինեն է հարցնում, աղանդավոր ասելով ում նկատի ունենք։ Մեր առաքելական եկեղեցուց շեղված։ Շատ են այդպիսիները։ Ահավոր, ահավոր, աշխարում էլ է, միայն Հայաստանում չի, ուղղակի մենք հայ քրիստոնյա, քանի որ առաջին ենք ընդունել քրիստոնյություն, այս աղանդավորները, որ զրուցում եմ, ինձ ասում են, դու կտեղ ինչ եք սովորում իմանում, հայրմերից բացի ուրիշ բան չեք ասում, իսկ ընդեղ քարոսներ կա, այդ ակրկիր բացատրում են, որի ավելի հասանելի է լինում, բայց չի կարելի շեղվել առաքելական եկեղեցուց, ինչքան էլ ինչ լինի, որովհետև այնտեղ ասել էլ է, կարծեմ ձեզ մոտ էլ պետք է լինի, որ ասել եմ, մտի առաքելական եկեղեցի, թեկուս պատերը պատճի, ես դա փոխաբերական իմաստով եմ ասում, եթե այդ կինը այդքանը հասկանում, պատեր պատչելը։ Եթե պատեր պատչելու է, ասում են, ինչպես կարել է պատերը պատչել եկեղեցու, եթե ասված է, որ ինչ որ ստեղծված է մարդու ձեռքով, չի կարելի այդպես պաշտել։ Բայց ինչ ենք իրար պատչում, ինչ ենք տիկնիկին պատչում, ինչ ենք մի բան, որ ուտում ենք համով, ասում են, բայց ինչ լավն է, կծում ես շուրթերիդ, պատչում ես, դա փոխաբերական իմաստով է, ասում եմ, որտև շատ-շատերը քահանաներին չընդունելով չեն գնում, բայց քահանան չի, քահանան գործիքա մեր ու տիրոջ միջև, դրա համար ասել եմ, մտեք եկեղեցի, պատերը պատչեք,
Գոնե տեղ մտեք։ Մտեք միանգն, մտեք ձեր աղոտ քնարեք։ Շեղվածը, շեղվածությունը այդ աղանդավորները, որ ասում են, որը տարբեր են, որտեղ դա էլ գրված, Աստված ունի գեղեցիկ կանոններ, մարդիկ սիրեն ու կստեղծեն խմբավորումներ, հետո ինձ մեջ կգնա պառակտում, աշխատեք հեռու մնալ նման մարդկանցից։ Իսկ հիմա շատ շատ ատա, որտեղ է նաև ֆինանսական ապահովներ ա լինում, քուրիկ եղբայրիկներ են իրար հետ լինում, տներ են վերցնում իրարից, ինչ են անում, ես շփվել եմ շատերի հետ, գիտեմ ինչա դրանց ուսմունքն ու միտքը։ Այո, մի հարց ևս հոգևոր աշխարհին է առնչվում, դիտորդը հարցում է, ոնց տարբերեմ Աստվածաշունչը այն հայ առաքելական եկեղեցուն է, թե ոչ։ Այո, վայվականներն են ուրեն։ Վիապարի ստորագրությամբ, ամենապարզ հեշտ բանը։ Եթե Աստվածաշունչի առաքելականին է, այո, առաքելականին է, որ Էջմիածնի տպագրությունն է, հենց ամենաառաջին վիապարի ստորագրությունն է։ Այդ կետը ամենապարզ է, ու ստեղ տպված, տպագրված, ոչ թե դրսում։ Բեյրութում էլ կա տպագրված, Ամերիկայում էլ կա տպագրված, դրանք մերը չեն։ Պարզ է, այսինքն այնտեղ շատ է գրվում Եհովայի անունը։ Այս մեր Աստվածաշնչում էլ կա, բայց այնտեղ էլ է, որ վերսնես համարյան նույնն է, բայց այդքան նույնը չի, դրանք անգիր են անում, ամեն էջը գիտեն, որ մի էջը ինչ է նշանակում, անգիր։ Մեր երիտասարդ ունկնդիրներից մեկը մեզ հարցնում է, տիկին Լուսիա, կարելի է բանակ գնալուց առաջ սիրածս աղջկա հետ նշանվել։ Այդքան էլ պարտադիր չի, պարտադիր չի, ինչի, որտեվ դա փորձություն է ու շատ շատ նման բաներ կա, փորձություն է երկուսի համար, հատկապես աղջկա համար, տղայի համար ինչքանով լավա, որ աղջիկը ինքն պետք է նվիրված ու սիրով կարոտով սպասի, որ այդ տղան գնում է բանակ, չգիտի վաղ ինչ կլինի այնտեղ, չգիտի, կարևոր չի պատերազմի վիճակը, թե խաղաղ վիճակը, որ գիտի ինչ-որ մեկը սեր իրեն սպասում է, դա իրան ուժ է տալիս բանակում, իրոք ուժ է տալիս, այն կրակոցների բաներից ընթացքում, որ կարա մտնի մի ծառի տակ, սիրո նամակ գրի, դանորից էլ իրան ուժ ու հույս է տալիս, բայց աղջիկներ կան, որ խաբում են, դավաճանում են, այդ երկու տարին, հետո գալիս է կրկնակի հարված է ստանում է տղան, դրա համար ճիշտ չի նշանվելը։ Ավելի լավ է դիմանալ երկու տարին։ Այո, որովհետև կանանց ես չեմ վստահում, կարող ասեն ինչ ես այդպես բաներ խոսում, ճիշտ եմ ասում, չմոռանաք, որ Եվան դավաճանեց սկզբից։ Տիկինություն, անընդհատ կանանց մեղադրում եք։ Բա ինչ անեմ, ես կինեմ ու մեղադրում եմ, որտեղ գիտեմ կնոջ մեջ ինչ կա, Իսահակյանինը հիշեք Լիլիթին, ինչքան և Աղունիկա և Ագրավ, կնոջը համեմատում է և Ագրավի հետ և Աղունիկի հետ, և Աղվեսա և Եղնիկ, ամեն ինչին համեմատում է, կինը տենց է, ինքը տենց է, կինը ուժեղ է այս աշխարհում։ Շատ շատ եմ լսել դեպքեր, որ տղան նշանվում է, նշանված էլ չնի, սիրած աղջիկ, մնում է աստեղ սպասում է իրբեր, որ գնա բանակ հետ երկու տարին ծառայն գա և իմանում է, որ այդ աղջիկն իրան դավաճանել է, էլ ուր մնաց նշանվելը։ Հիմա կարող է լինեն մարդիկ, որտեղ վստահ են, որ կնա, ինչի եմ այդպես բաներ ասում, ես նստել եմ երկու տարի, սպասել եմ իմ նշանած դեկելա, բացառություն էլ լինում են, բայց մեծամասնությամբ ես ինչ իմանամ երկու տարի նստել, սպասել ես թե չէ, հետո էլ գալիս է, էլ չի ուզում։ Իմ մոտ էլ այդպես այցելուներ եղել են, երկու տարի նստել, սպասել է, տղան բանակից եկել, ասում էլ ես քեզ չեմ ուզում, ուղղակի խոսք է տվել, դրա համար էլ սպասում է, դա էլ կա։ Դե տղաների մեջ էլ կան, ինչպես ասում են, իրենց խոսքը դրժողներ։ Այն պատերազմի 41 թվականից էլ ամուսինն է, որ գնում է բանակ, չգիտի զոհվել է թե չէ, չի եկել, կինը անմիջապես ամուսնանում ավուշ հետ, կինն է անում, կինը, ամեն ինչը կինն է անում, ես միշտ կնոջը մեղադրել եմ։ Մի խոսքով առաջի ջութակը մեր կյանքում կանայք են։ Այո, դա այդպես է, ջութակն ու գիթառը, այդ մարմինն է, չէ, կնոջ մարմինն է, բանը թավ ջութակը պատկերացրեք, ինչքան մեծ մարմինն է։ Դա արդեն… Բա էլի կինն է, չէ, լարերը, թող նվիրված սպասեն, այդ կապ չունի, եթե խոսք ես տալի նվիրվում է սպասի, հետո ինքը ժամանակը ցույց կտա։ Բայց այդքան ես իմ ուզումը թող նշանվի, եթե տղան ուզումը նշանվի, թող նշանվի, բայց ես չեմ ասում, չվախենա հիմա այդ տղան, որ իրա նշանածը պետք է ինչ-որ մի բան անի,
Տղայի մասին չի խոսքը, աղջկա մասին, ու այս մեկ օրինակով բոլորի օրինակ եմ ասում, բոլորին եմ ասում, որ նվիրված սպասը, եթե իրոք ուզում ազգումա, որ այդ տղան իր կյանքի ընկերը պետք է լինի ամբողջ կյանքում ընտանիք ստեղծու երեխաներ ունենա, թող նվիրված սպասը, կապ չունի, բանակ կգնա, թե խոպան կգնա. Եթե մենք ձեզ հետ զրուցում ենք, ես գումի, որ ձեր հեռախոսին SMS-ներ են գարձ, ինչ-որ հարցեր կան էտ արդի։ Մի հատ տեղ մի փոքր անեկդոտ ասեմ։ Ասեք։ Նվիրվածության համար, Խոպան ասեցի, հիշեցի, որ կեսուրը հարցին ասում, այդ հարցի, տղան Խոպանում է լինում, կեսուրը հարցին ասում, չես կարում միան տերեխա բերես, ասում, որդից ամուսինեց ստեջը, ասում, ոչինչ սուրպրիզ առա իրա։ Այդ, այդ բանակի պատմություն։ Մի աղջիկ կա, որին որը շատ հավանում եմ, ամեն անգամ ես ասում եմ իրա, ինքան ինձ շատ հետաքրքիր, հետո ինքը երազները տեսնում հետաքրքիր, ու ասում եմ, որ կհանդիպենք, կպատմեմ այդ երազները, կատարվելիք երազները։ Հիմա ուրիշ մի բան ա գրել, հիշում եք անցյալ հաղորդման ասեցի, որ մի կին կար, որ Բոշայի նման ընկնում ա դռնե դուր, ամեն ինչ ուտում խմում, իրա փողերը հավաքում, ով որ կորոնան եղավ, ինքը խելքը գլուխն եկավ, մտավ իրա տունը։ Հիմա ես նույն ես կնոջ մասին ա, չգիտեմ, այդ կինը կլսի, կիմանա իրա մասին ա, թե չէ, լավ կլինի, որ լսի ու խելոք մնա։ Հիմա տեսեք ինչ ասում։ Նախ շատ բարոյական, հանգիստ խաղաղ ընտանիքում մեծացող աղջիկա, սա իր հայրը չկա, իր ծնը մոր հետ, եղբոր հետ, փայս հետ, ու նոր ծնոտ պետ է լինի երեխայի, աստոլուսով կգա երեխեն շատ լավ կլինի։ Այս ընտանիքն է, որ այս կինը, որ դռնետ ուր միշտ ընկալ բոշություն անում, տեսեք ինչ ա գրում, ուրա։ Միշտ ապեք, հանգիս նայք։ Մի կին, որ մեր տուն գնում գալիս ու շատ լավ գիտի մեր ընտանիքի մասին, այսինքն գիտի, որ նորմալ խաղաղ ընտանիքը։ Ինքը մենակ ապրում, ընտանիք չունի, շատ ու շատ իր իմ աչքերից նայելով, նախանց հայացքով ինձ ասեց, քեզ ինչ գնում ես տուն, գալիս ես, տեսնում ես ամեն ինչ ուտելիք, ամեն ինչը պատրաստ, ուտում խմում, քեֆեսանում, պարկում քնում ես, հասուն կին է իրա մոր տարիքին, այդ որ ինպես մենակ ապրես, նոր կհասկանաս կյանքն ինչ բանը, այս նորմալ է, իրաչարությունից մարդը չի գնացը, որդի չի ունեցը։ Աստված գիտի ու մտա մարդի գնալու մտար որդի ունենալ։ Ու անընդհատ ինձ ասում, մամատ կող գիտա, քեզ լավ ես զգում։ Հիմա ես ինչ անեմ այդ կնոջ հետ։ Լավ, ինչ անեմ։ Ասում ենք ես տենց խոսում են, ես աղոթում եմ իր համար, որ Աստված հեռու պայրան ու Աստված իրան ներ է։ Այդ կնոջից է։ Սենց բաներ լինում ա բոլորի մոտ, բոլոր հարևանության միշտ տենց միշտ մեկը լինում ա, որ են ուծոնըք նայելի, որ միշտ պետք ա գատքի ուծոնըքը։ Սա, այս նման նամակ է շատ։ Ես եմ ստեր կնայք, ընթացքում կզրոցինք, բայց ես ուզում եմ մի հարցեր կարդալ մեր ու կնդերից։ Երբ են մեր անկերը բացվելու, որ մարդիկ աշխատել մասնավորապես ամուր սարը։ Սիրի բարեկամներ, այս արդին անկեղծ ասած ես կուզենայի պատասխանել, թող իհարկե բացվեն անկեր, բայց ամուր սարը մոռացեք, դա մեր ժողովրդի չարիքն է։ Եվ են մարդիկ, որոնք ուզում են ամուր սարը բացել, դրանք մեր ազգի դավաճաններն են, հավատացեք, ոնց կարելի է հարվածի տակ դնել մի ամբողջ ջրավազանը, ջերմուկը, սևանը, դուք հասկանում եք, չէ ինչ է սա, ոչ մի գումար չարժե նրան, որ ամուր սարը բացվի, չնայած իհայտ են եկել մարդիկ, որոնք գոռում են, մենք թեկուզ ուժին ու միջոցով կբացենք, կամաց, հանկարծ չկոտրեք ձեր գլուխները։ Ճիշտ չի բացել, ճիշտ է կարող է 10-20 ընտանիք ապահովի աշխատանք լինեն, իրանք դրամալ են ասում, բայց ամբողջ ազգ է կործանվում, այդ մենք ինչի թոքերի հիվանդություն շատ կա Հայաստանում ու քաղցկեղ ինչի կա, այն նման բաներից քիմիական, Սևանը ոնց է կեղտոտվել, այդ նոր չի, դա նորվա բան չի, հելիշեք այդ հանքերը, որ դել բան չի մնացել, արդեն հասել են հողի ինչ վիճակ է։ Այո։ Ճիշտ բան չի, դա հիմա ապրելու ապրոստի միջոցա, բայց ամենաճիշտը, քանի որ հայ ազգը, ինքը հողի ժողովուրդ է, մենք երկրաբաններ ենք, հողի ժողովուրդ է, հողագործ ենք մենք, հողը բերք պտի տա, բարիք պտի տա։ Հողի և ջրի։
Հողը եւ ջուրը ջուրնել են ապակամել արդեն։ Շատ ճիշտ կլինի, եթե մեր ժողովրդը այդ որ սովսով են ասում դժվար աշխատանք չկա, հողագործությունը շատ լավ կլինի մեզ համար։ Բերք ու բարիքը կտա, ով ինչ ուզում է, այդքան անտեր քարեր կան, այդ քարերը կհանեն, հողը կմշակեն, անձրևել կգա, ոչինչ։ Հիմա կան մարդիկ, տեսեք, այս կարկուտն ու սելավը որ եղավ, չէ, շատ բանը բանջարանուսներ ինչքան փչացան, ավիրվեցին, չէ, շատ։ Դա իմաստ ունի, իմաստ ունի, հոբի պատմությունը, թող ոչ ոք չմոռանա, որ ինչքան ամեն ինչ ուներ, ամեն ինչով ապահովված տուն, տեղ, ընտանիք, հողագործություն, ու այդ սատանեն տարավ 7-րդ փորձներ, որ Աստուն ասել էր, ամեն անգամ ինքը քեզ երկրպակում է, որտեղ դու իրեն ամեն ինչ տվել ես, էլի ձեռքից վերցրու, տեսնեմ կերկրպակի նորից քեզ, ու չարին է տալիս, սատանուն դա փորձ է կոչվում, տալիս է այդ 7-րդ միջամը, քամի փոթորիկ ամեն ինչ տվեց, վերացրեց, եւ ծառաները, եւ ընդեղ բերքը, եւ ընտանիքը, երեխաները, կինը, էլի հոբանդը ասում էր, փառքը շատ Տեր Աստված, եւ վերջում ասեց, տվեց ավելին, քան ուներ։ Այդ երկրպակելը պիտի ոչ թե ասի, Փաշինյան, ինչ ես դու եղա, որ կարկուտ եկավ, ես ինչ պիտի անեմ։ Ես մի բան, այ բերեմ հիմա մի բան, միշտ ասել եմ, խոսքը բերում։ Ես մեր ժողովուրդը ստեղ Հայաստանում, այդ կարկուտից, սելավիցից ինչ կամ տունափլում, քամի ա լինում, անասուն ա սատկում, գարն ա հարձակում, չէ, լաց բողոք, լաց բողոք։ Իսկ այդ Տավուշի մարզի տեղ այդ սահմաններին կրակոցն են, որ չգիտես որտեղից կքնածը տեղ ինչ կլի։ Ժպտում են մարդիկ։ Ես ես քանի օր իրանց նայում եմ, մի հատ բողոք չունեն այդ մարդիկ, մի հատ բողոք, ասում են եկեք դուրս եկեք գնացեք ընտեղ, ասում են չէ, մենք ես մեր պապինական հողն ու տունը, մենք մնալու ենք։ Մի հատ նամրութ մունաթի դեմք չերևաց այդ մարդկանց, Աստված միշտ իրանց պահելու է։ Իրոք Տավուշիները հերո ժողովուրդ են։ Շատ լավն են, իրոք դրա համար եմ ասում, Հայաստանի շապիկն է։ Այ հոբեր են, բոլոր ընդեղ հոբն են։ Դուք էլ նկատեք, է թող ժողովուրդը նայի տեսնի, ես սպասում եմ ամեն անգամ մեկը կբողոքի, կանեք ժպտալով խոսում են, ցույցատալ ինչքան ավիրվել է, անդեղ փլատակա ամբողջը իրա, բնակելի կողքը նորից սարքում է, դպրոցի վրա ամբողջ կրակացը, անդեղ նորից էլի դաս են անում, է թողը միշտ մնալու է, հազարատ ադրբեջանցի կթուրք անդեղից կրակի։ Իդեպ, Աղասի Գրիգորյանը գրել է, անհասկանալի ձևով զգում եմ, որ Ադրբեջանը շուտով կվերանա աշխարհի երեսից որպես այդպիսին։ Նախ աշխարհ երեսին ոչ մի երկիր չի վերանա, մասնակ ինչ-որ բաներ լինում է, այդ էլ հռետորական հարցի ես չեմ պատասխանում, որովհետև ինքը ճիշտ հարց չի, ինչ ասեմ, հա կվերանա, որ մեր ժողովրդը հանգստանա, այդ ասողը հանգստանա, չի վերանա։ Ճիշտ է, նավտը կա, այդ որ ասում են ատոմակայանը կպայթեցնեն, ինչեր կանեն, ղալատ կանեն, չի լինի այդպես, բան մենք էլ ասենք մի հատ բանկ գցեն, կոմանդոսը չէր ասում, Բաքվի մի հատ բանկ գցես, նավտը ամբողջ Բաքվում կվերանա։ Այո, չէ, ուզում են մարդիկ վատ բան լսեն, այդ զոհերը որ եղավ է սահմանի վրա, չէ, ես վերջերս ես նայում եմ այդտեղ մի քիչ տխուր բան, մայրա երեխայա ծնել, ինքը չգիտեր, որ իր երեխան պետք է գնա պատերազմ, ու չգիտեմ վերևների, փողերի, կռիվների, զենքերի իրանց անմեղ երեխեքը մահանա, ու ոնց էին ողբում, այդտեղ իրանց կրոն այսենց է ողբում, ու անեցքներա թողում էր վրա, գիտեք ինչքան վատ է, շատ վատ բան է, չի կարելի, ու որ Աննա Հակոբյանը ասել էր մայրերին եկեք, որ միանանք չլինի տենց բան, փախարակել են հիմար, ճիշտ ասել, որովհետև ինքը մայրը, չորս զավակ է, չորս է, չէ, մայրը ինքը, որտեղ հասկանում է ինչ բան է դա, չի կարելի, ընդեղել է մայր ծնել, հիմա կասեն պաշտպանում ես ադրբեջանցին, ինքը մամայա ունի զավակ, վերջ։ Դե ու իրանք մեղավոր չեն, մերոնք էլ մեղավոր չեն, նրանք է ղեկավարությունն է դա ամենանում, պատերազմները միշտ ղեկավար, սահմանների կռիվն է տալի միշտ, փողերի կռիվ այն թագավորների ժամանակվանից, անմեղ զոհեր են լինում, թող թագավորները գնան ճակատ, իրանք մահանան, ինչ են ես անմեղ երեխեք են գնում տալիս, ժողովրդը ասած Գյուլի բերան, ամեն մեկը մի տան ճրակ սենց ասում է, կապչուն ինչ ազգ ուզում է սեղի, թող թագավորները գնան,
în Sparta și amana cu aneriți. Isca când am ar nizac, nizacov, irar hăpentena cov ca arte. Tigi, Lucia, es tohor tema mi poker. Tohor ce la avem tema aici. Menk ajem în tatu, menk carci govazda in holovakov, tas, tas, el cu vatian, e șaruna keng, ce care ar cu? Iar ce poker. Cântem! 2001 թվականին Electrolux ընկերությունը ներկայացնում է աշխարհում առաջին ռոբոտ խոշեկուլը։ Electrolux ընկերության պաշտոնական գործընկերը Հայաստանում Vega։ Շիրի բարեկամներ, մենք շարունակում ենք ծրագիրը եւ հիշեցնեմ, որ Բաց TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք հոգեբան աստաբան Lucia Hakopianin. Տիկին Լուսիա, Նորա Ասլանն է մեզ գրում. Արդյոք պետք է օգնել մուրացկաններին, որոնց ես ամեն օր հանդիպում եմ, շատ-շատ են նրանք, բայց ես գումար չեմ տալիս, չնայած հետո խիղճս ինձ տանջում է. Լսել եմ, որ իրենք իրականում մուրացկաններ չեն, այլ սա բիզնեսի մի ձև է, այդպես է։ Հա, այդպես շատ կա, բայց ես մենք մի բան կա, քանի չեն ուզել մի տուր։ Քանի չեն ուզել մի տուր, քանի չեն ասել մի ասը։ Էս կա, եթե մուրացիկը ուզում է իրոք, կարելի է տալ, որովհետև տերը վերևից ասում է՝ տուր։ Եթե ուզում են տուր, բայց թե ես իրանց ինչ կանեմ, դա արդեն թողեք ինձ։ Ես կորոշեմ ինք արդարա, թե անարդարա։ Որովհետև ես քեզ եմ տվել, ինձ ա տվել, դա իմ աշխատանքն է, ինչ որ կա ինձ ա տվել, այդ որ ասում են 10-րդը 10 տուր, դա էդ չի։ Եթե չէդ, այն ուսմունքներն, այն խրատներն, այն ամեն ինչն է պատվիրաններն, որը որ տերը տվել է մեզ, գոնե 10-ը մենք տանք իրեն, բայց մենք ոչինչ չենք տալիս, մենք մենակ ուզում ենք, ուզվոր ենք, բոլորս ուզում ենք, անդա տուր, բայց մենք ինչ ենք իրեն տալիս, բնություն է, որ տիրոց ստեղծածն է, ապականում ենք, այդ սարերը, հանքերը, այդ ապականներն է, ծառ կտրել ապականներն է, կենթանիներին սպանել, ապականել նա, ամեն ինչը, այդ թող սրտին դարճանի, եթե ինքը չի տվել, եթե չպտի տագենա դարդանի, թող տարդանի։ Դե երևի չեն ուզել, որ չի տվել։ Դորեն պետ չի տար, հա այդենց կան, հիմա փողոցներում, մայլա ասեմ էլ, ենքան լավ բարը, ամեն մայլա իրա տերը ունի այդ մուրացիքների։ Այո, իրա գոտին նայող, զոն նայող։ Նե որ շները կատուները գնում են, միզում են մի տեղ մնում են բան է, տեղ են անում, ոտ իրան ստեղնը ոչ ոք իրավ, իրա զոննանա, ոչ ոք իրանքչուն տեղ գնա, այլ այդ մուրացիքները չակերտավոր, մի օր մի մուրացիքին տեղ ինչ ճանաչում է այդ փողոցին, Սմատու գիտես, ես ինչ կինեմ, ինչ կրթություն ունեմ, ինչեր եմ ստացի, ինչեր եմ տեսել, ես լավ երեխեք ունեմ, ես խնդում եմ, չեմ ուզում ասեմ, բա ինչ ես եք է փոխավակում։ Եթե իրան գործել տաս, ինք էլի գնալու հավակի, որ դի իրանք տենց են, այդ աշխարում ա տենց։ Ուրեմն ինչ ուստեղ իրենց բիզնեսն է։ Բայց Գերմանիայում, ես չգիտեմ ուրիշ երկիր, եթե տունդե մուրացկանի, որ փողոցում նստած ա, ինքը տունտեղ չունի, գնացիր օգնեցին մի բան, տվեցիր, քեզ կտուկան են, թույլ չեն տա։ Իմ տղան պատմում ասում ա, որտեղ մտեղ երեխեք է շորեր բաներ ուտելի կա, որտեղ ասում ա թույլ չեն տա, ինչի, որտեղ պետությունը պահում ա իրանց։ Հա, նրանք պետության հաշվին ապրում են, որտեղ որտեղ չի կարելի ասում, որ տանը ստաց խրճում ես դու իրան։ Դրա համար ընդեղ շատերն հիմա ասում են, բայց չգիտեն, որ մի շորից, մի իրից, մի բանից կայուկից ձանձրացելը հանում դնում ա դուրս, բայց մուրացկանին չի տալի, ով ուզում ա թող վերցնի։ Այո, ում պետք է։ Ում պետք ա, նա կարող ա գնա վերցնի, ու այնքան են նոր բաներ ա լինում։ Գիտեք, Անահիտ Բաղդասարյանն է գրում, իրոք տիկին Լուսիա, պատերազմ չի լինելու, թե դուք դա ասում եք, որ մարդկանց մեջ խուճապ չլինի։ Չէ, չի լինելու պատերազմ, ինչքան կարելի ասել, այս բաները կլինի կրակոցները շատ ա լինելու։ Հա, դե դրանք պարզ է։ Տարին լինելու, այդ առիթը ես մի անգամից ասեմ, ամբողջ տարի միջև տարվա փակվել է, այս կրակոցները կլինի, ամբողջ աշխարհում այդ կլինի, հիմա կարելի ասել ամբողջ ազգերը ոտքի են բարձրացել, որտեղ Մարս մոլորակը գտնում է խոյ համաստեղության, դա շատ տեղեր պատերազմներ ա տալի, հրահարություններ ա տալի, ես իրավունքն ա, միջև ես ամսվա վերջը կարող մի բան պայթել ինորից,
Լավ, տեսեք։ Այս հրահարություն կգնա արդեն, չի կարելի, մենք պետք է հավաքենք մեզ։ Մարդիկ կան, որոնք ստեղծում են այդ վիճակը։ Իսկ այդ ովքեր են տալիս այդ վիճակը ստեղծելու, վերևից է գալիս։ Գագիկ Մանասարյանն է, աղջիկը ամուսնանալուց հետո միշտ պետք է մոռանա իր հուրական տունը։ Սա ինչ է, վայրենություն է։ Չէ, չի կարելի, ինչի պետք է մոռանա, իր ծնողներն են, ոնց կլինի, բայց ջրի ճամփա չսարքի, երբ ուզենա գնա։ Այո։ Արդեն նա կո տունը, այն ընտանիքի անդամն է, նա քեզ օջախ արդեն համարվում, ինչ կլինի, ինչա գնում անդա տնդեկը։ Երևի այդ շատ են լինում փեսաները, հետո կեսուր կեսուրները ասում են չգնաս, միանգամից իրանցը դնում են։ Իրոք վայրանությունը դա չի կարելի, ճիշտ չի, իսկ ինչ են այդպես անում, որտեղ գիտեմ պետք է գնան իրանց բանով, խեղաթյուրեն կամ ականջելցնի։ Տեսեք, կինը գիտի հարսը, հարսը գիտի, որ իր ամուսինը չի սիրում, էս բաները, բայց որ ինքը տանը չի, կարա հեռախոսը գնան դեղ մտնի թաքուն խոսը, դա արդեն թաքուն մի բան է, իսկ թաքուն բանը միշտ բացվում է։ Ինչ ես դու այդքան երկար քո ծնողի հետ խոսում, ինչ է, ես ինքս լսել եմ քանի անգամ, իհո տեղը լինում եմ, լսում եմ, մաման խոսում, էլ ինչ կա, եկե մի քիչ մնում մի բան, էլ ինչ կա, ինչ կա, ինչ կա, տեսնում ես նորմալ առողջ չա, ամեն ինչ լավ է, հերիքա, ինչ ես այդքան հարցեր տալի, գիծը վառվում է, հեռախոս այդքան երկար խոսալ չի լինի։ Միչեմ մի վատ բան գտնես։ Միչեմ մի բան գտնես, էլ ինչ կա, էլ ինչ կա, էլ ոնց ես, էլ ինչ կա։ Երբ ամուսինը տուն եկավ, ինչ խոսացիր, տեքերն ինչ եղավ, տալն ինչ եղավ, չի կարելի տենց բան, ամուսինը այդ ամեն ինչ լսելով, իմանալով, արգելում է։ Ասում է հերիքա, մորը տուն գնաս, հերիքա քո ականջը լցնեն, որտեղ այդ փեսաները, տղաները, որ խոսում են, մեծամասնությունը մերը խանգարում է, քուրը խանգարում է։ Որքան քիչ խոսե, այնքան իրոք ուտնի։ Եթե հարսը մտել է այդ օջախ, արդեն ինքը ընտան անդամն է, ընտան օրենքներով, այն ապսե, որ կոտրում է, ներս են մտնում դեռան շեմին, այդ է նշանակում, մոռացի, արդեն նոր օրենքով ես դու շարժվել։ Հիմա շեմին էլ ապսե չեն կոտրում, ռեստորանների դրան են կոտրում, աբսուրդ է։ Լսել եք, որ հիմա, որ ռեստորաններում հարսանիքն անում են, դե հիմա փակ է, բայց էլի կլինի, էլի։ Ռեստորանի շեմին են ապսեները։ Հատուկ ապսեներ կան, որ կոտրում են։ Չիմանալու։ Հարսի շորը ինքնով սենց լայն են անում, պես են մի մետր են կողմը կանգնեմ։ Բողոնակ ուղի խակնի կիպլիկ կանգնեն կողքը։ Տիգի Լուսյա, մի հաղորդագրություն եք ստացել, ուզում եմ անպայման կարդալ, տեսեք, Աննա Թորոսյան, Աննա Թորոսյան Հովսեփյան, Լուսյա ջան, ինչի՞ չէ, որ գնալով ավելի է գեղեցկանում ու երիտասարդանում, տեսնում։ Մարդուս գնալու ժամանակ, ասում եմ կարմրել եմ, գա, դե դա գիտեք, չէ՞ դա անեկդոտը։ Պատմեք, պատմեք, լավ անեկդոտ է։ Հա, դե որ կարմրում եմ, հարս ընդեղ, ասում եմ կարմրել եմ, գա, հին մամաս շատ էր պատմում, որ գալիս են աղջիկ ուզելու, այնքան պետք է մնա սպրտնած գույնը գցած աղջիկ լինի։ Վարարանի կողքն են նստացնում, որ մի քիչ կարմրի կողքն է, թշերը կարմրի սյուն, հնամները չխոշման են, հանդես կորմա կարմրել եմ, գա, ինքի քուրին մա, ասմա բալը թանգը։ Այդիկին Լուսյա, գիտեք, մեր ունկնդիրները շատ են խնդրում, որ դուք ավելի շատ խոսեք ընտանիքների մասին, ընտանեկան պրոբլեմների, չլուծված հարցերի, ինչ անեն, որ ընտանիքները կայուն լինեն։ Երջանկություն բոլորն ուզում են, բոլոր մամաներն ուզում են, որ ես ուզում եմ իմ երեխեքը երջանիկ լինեն, ես ամեն անգամ հարց եմ տալի, դա որն է, երջանիկ ասելով ինչ ես հասկանում, որ դու սրա նրան փնովես, անգրագետ լինես, ճղճին բաներ խոսես ու ուզենաս, որ քո երեխան լինի երջանիկ, չի լինելու երջանիկ, որտեղ դու այդ աչկերով ես նայելու։ Ես ասել եմ, չէ, հարգանդում արդեն երեխան ձևավորված է, դա ստիրակությունը ծնողի, որ պորտալարով սնվում է։ Երջանկությունը աշխարհն է, այլ ոչ հաճույքը, մարդկանց թվում է մեքենաներ, վիլաներ, ինչ-որ բաներ ունենալ, փողել ունենալ, դա երջանկությունը համարում է, դու ապրում ես, արդեն դու երջանիկ ես այս աշխարհում, որ կարողանում ես այդ ծաղիկից, հողից, թփից ամեն ինչ օգտվես, չէ՞ որ ասում է, եթե ես կենդանիներին, ծաղիկներին պահում եմ, ես կպահեմ ու կպահեմ։ Երջանկությունը աշխարհ է։
Եջան կություն աշխարն, այլ ոչ հաճիքը։ Պարձ է։ Դեկի նուսյա, դեկ շատ են հարցրում նաև խանդի մասին։ Ասում են խանդը անգամ ընտանիք կարող եք խանդել։ Այո, ինքնահաստատումնը, ճիշտ բան չի խանդը, դա հիվանդությունն է նաև համարվում, ինչ որ տեղեր գրվում է հոգեկան շեղումները կբերի, չափից դուրս, չափից ավել խանդերը։ Կանայք, տեսեք ինչ ասեմ հլը, այնքան երկար ու շատ հստակ բացատրություն ունի, այն կանայք, ովքեր խանդում են, խանդոտ են, սեփականը տերը համարվում, իմնա։ Տեվ աստրալոգյան ունի դրա բացատրությունը նաև, նայած կենթանակերպի մոտ, որ մոլորակը մարսը հատկապես որտեղ որ կգտնվի, հստակ է տալի տեղ բացատրություն, իրանք գինեկոլոգիայի խնդիրներ են ունենում։ Այն կանայք, որոնց մոտ խանդը խորացված է շատ, ստրեսը անմիջապես խփում է վահանաձև կեղծին և գինեկոլոգիային։ Վիրահատումներ շատ է լինում։ Ես միջև անգամ շատ եմ ասել, որ ինքներդ նայեք, եթե երիտասարդ եք տեսեք ձեր կողքը շրջապատը ծնող կլինի, որ կուր մոր կուրով ուզում է լինի, եթե հեռացված է, վիրահատված է, ամուսինը դավաճանել է, այդ խանդի հողի վրա խփում է գինեկոլոգիային, այդ թոգոնը դա իմանան, որ այդ խանդի տեսարաններ չանեն, ինքը պետք է իրեն գնահատի կինը, ու դու խանդում ես ումին, որին որ չես տեսել, կերպար, ու միշտ փնովում են այն աղջկան, որին որ չի տեսել ամենավատ բաները։ Դիկի Լուսյա, ես տեսա, որ դուք ձեր ծոցատետրում նույնիսկ մի քանի կռարումներ ունեք, միգուցե մի քանի որ մեր ծրագիրը այսպես շատ առնկատ մոտենում է մարտին, դրա մասին էլ խոսենք։ Այդ երջանկության համար էլի ես դուրս գրում եմ բավականին բաներ, որ նայեք, այրում եմ նեգատիվը, տեղ եմ բացում երջանկության համար, այրում եմ նեգատիվը, այսինքն այն վատ մտքեր են բողոքական, այն մունաթական մտքերը բոլորը հանում եմ մի մտքից ու դուռ եմ բացանում երջանկության առաջ ու հաջողությունը կմտնի իմ տուն։ Հիմա մի փոքրիկ ես արդեն որոշել եմ այս ու հետև մի փոքրիկ աստղաբանությունից խոսել, ուղղակի տեղեկատվություն տալ ամսվա համար, հիմա մենք գտնում ենք առուց համաստեղությունում, դա հուլիսի 23-ից մտանք, տարբեր տարի տարբեր է, լինում է 22-ին, լինում է 21, այս տարի 23-ին։ Արևը մտավ արդեն առյուծ համաստեղություն, միջե 22 օգոստոսի կտևի, ինչ է Իրանից ներկայացնում, հիմա երկու Վեներա, Մերկուրի, Մարս արդեն նորմալ ընթացք է գնում, միջև հետ ընթաց էր, հուլիսի 15-ից նորմալ ընթացք, բայց դեռ Յուպիտերը թարս է պտտվում, ամեն միջև սեպտեմբերի 15-ը, ինչ որ ընդեղ գրվում է կոնկրետ օր, ես միշտ մի շաբաթ ավել տալիս եմ, որտեղ մարդը, տարբեր մարդկանց տարբեր կերպաստու վրաները։ Ավելի շատ հիմա վերաբերումը ծնող երեխա հարաբերության շրջանն է հիմա։ Հիմա Վեներան էլ կմտնի խեցկետին, ընտանիք հասկացողությունն է, բայց ծնողների ընտանիք։ Հիմա ասենք ամուսներն ամուսնացած են իրենց ծնողների հետ կապված, տատիկ-պապիկներ սենց ասեմ, բայց այդքան տատիկ-պապիկ չեն էլի։ Ավելի շատ ծնողների, հատկապես հոր ու դաստիարակության շրջանն է հիմա սկսվել։ Այն զույգերը, որոնք հետ ընթացի ժամանակ հարաբերությունները լավ չեն, հեռացան իրարից, սխալ բան էին արել, շտապեցին, չնայած շատ-շատ կան, որ կասեն լավ եմ արել ու վերջ, էլի անհատականը, հիմա արդեն նորից էլ կապերը պետի հարաբերություններ հստակեցի, որպես ընտանիքը չքանդվի, հատկապես եթե ընդեղ կան անչափահաս երեխաներ, որտեղ ես միշտ եմ ամուսնալուծություններին, եթե կան անչափահաս երեխաներ։ Բայց նենց հարցեր են բարձրացնում ինձ, որ երեկ էլ մի աղջիկ ինձ գրել է, կեսուրս ինձ անիծում է, տանել չի կարողանում, այնքան ասեց խոսաց, վերջը տղան վթար տվեց, անթատ բախարակում է, երեխային վիժելա ստրեսերից, ասում է դու մեղավոր ես, ես էլ չեմ դիմանում, ինչ անեմ, թողնեմ այդտեղից գնամ թե չէ, ես իրան ասում եմ, եթե ձեր ընտանիքում վեճեր կա, միշտ 50-50 ատենց չի, որ լրիվ ինքը մեղավորը, դու էլ քո մեղավորություն ունես, դե եթե տեղ ունես գնալու էլ չես դիմանում, քո ինքնասիրության նակապեք գնա քո տուն, եթե ունես տեղ ապրելու գնա, երեխայի տար գնա, բայց ինքը իրավունք չունի երեխուն զրկի հորից, այն տղամարդիկ հայրերը, եթե իրանց երեխեքի մոտից գնում են ուրիշի մոտ, այդ երեխան կյանքում չի նմի իր պապային,
hor chineri. Încă ce mătățum mama i-a set lav cer har pe țoger ce țoger mane coger. Încă mătățum în ce în papa nins lăcet. O cian cum chinerelu. Ei vincă cât întâlnic înș pe se întâlnic el vreți mai încune na vara misor. Am menit că nu vor pe sira ierheca an hair ce mețam. Care vor bana vor revete zuikeri, întâlnici amusineri haraberuțune, ai vor asme iergeam cu țune vorna. Irar heti hamateluțiunea vor în jur, n-aș mă mai că zanca, mai că bamba, chimaicica. Imagina, tatăl tău, mă zanca, chivicea cu mâine. Încă cine nu vă ce mi-am. Lizera, ai himai, rima astrologia, ca ni marsă cât ne vom ahoiu, talis arăș nortlinel, bolore, iestem, ies, ies, iesem, ies piteanem. Imna, u avor hamaruțiu, vor talisa bahumneș. Եթե տոն-տոն բախում է տալիս, ժողովրդի մեջ էլ է բախում տալիս, իսկ ժողովրդն արդեն մեծանում, դառնում է մի մեծ ամբող։ Հիմա այդ բախումների շրջանն է, գողոճղ են կտրել բոլորը, տեսեք, մնացած ես Հայաստան ու Ադրբեջան, այս պայքարները իրար ծեծելը Ամերիկայում, ադրբեջանցին հայ աղջկա ծեծեց Ամերիկայում, ադրբեջանցիկ Ռուսաստանում, Մոսկվայում էլի հայերին ծեծեցին։ Տխուր հուշեր են իհարկե դրանք այսօր արդեն, բայց… Հիմա այդ շրջան աստրալոգիայով եմ ես դա ձեզ ասում, միջև տարվա վրեջ սա կտևի։ Նույնիսկ այդպես։ Այո, հարկավորը հանգիստ, հանգիստ, ու վթարներն ա շատ, այս փլուզումներ, բաներ, անձրևներ դեռ կշարունակվի, ինչքան երկնային աղետներ տալիս ան, պետք ա մարդը սթափվի, ուշքի գա, խելքի գա, որ չանի, որտեղ վերևից ա գալու ամեն հարված։ Ամեն ինչից են կրակոցներից էլ կարաս, խփես վերացնես, բայց երկնային աղետներից չես կարող։ Դա անխուսափելի է, դա է վատը։ Իսկ պատերաստ մեր Հայաստանում էլ եմ ասում, լայնն է մասշտաբ չի լինելու։ Այս պատերաստը որ եղավ, այս ամբողջ ղեկավարությունն է ու Ադրբեջանի։ Ես ասել եմ մարտի 1-ի դեպքերը, որ եղավ 2008 թվականի ընտրությունների ժամանակներով, ով ոչ կլինի, հիշեք։ Այնու բանն դեռ ժողովրդը գոռում է, որ Ալիևը դուրս գա։ Համար սարկեցին ու սենց մի բան։ Դե, տգի լուսյա, ես այն ու ամենայնիվ մեր հեռուստատողներից մեկն էլ հարցնում է, իվերջո ինչ է պետք մարդուն լիարժեք երջանիկ լինելու համար։ Սեր ու խաղաղություն։ Սեր ու խաղաղություն, քո մեջ դու խաղաղ եղի, քո մեջ, հիշի մեր մեջի փոքրիկը, Հիսուսիկը, այդ մեր մեջն է, որ ասում են բոլոր մեր մեջ մանուկ ունենք։ Այդ բարությունը քո մեջ եղի, խոնարհությունը եղի, լսելու ունակություն ունեցի, եւ քեզ ոչ մեկից բարձր մի դասի, որ ողնաշարը չցավի։ Հիմա էլ ողնաշարի ցավերը շրջանա մեջքի, որտեղ ամենակարևորը նաեւ զիջելու ունակությունը։ Զիջելը, հա։ Խոնարհությունը լսելու հատկությունը, զիջել չունենք, զրուցել չունենք։ Եթե մեկը մեկին չի հասկանում, ինչ որ մի բան տեղին չի, պետքա զրուցի պարտադիր։ Զրուցի հասկանան իրար, եթե դիմացինը չի ընդունում, դա արդեն իրա խնդիրն է, ինքը գիտի, բայց վերևից տեսնում է, ամեն ինչը տեսնում է, երեխաների ծնունդն է հիմա լավ լինելու, նոր ծնված երեխաների, հասել եմ չէ, հաջորդ տարի գիտելի կրթություն, ավելի մեղմ կլինի, քան այս տարի, հետո այս հիմա տուրիզմը այդքան լավ չի, ժողովրդը լավ չի տանը, որտեղ ֆինանսների հարցն է, ոչինչ Հայաստանում էլի կգնան, բայց այդ դիմակները հանելով, իրար հետ շատ շփվելով, ես չեմ կարող չասել դա, սեռական վարակներն է շատանալու, որ քանի արդեն 2 տարի նույն բանը ես ասում եմ, որ հաջորդ տարի, քանի որ անառակության տարի է, ու աշնանել կարող է դրանք լինի, ասում եմ կարող է, վարակները, ինֆեկցիաները կշատանան։ Լա, ավտիկի լուսյա, չվախացնենք մեր հեռուստադիտողներին։ Ճիշտ եմ անում, ճիշտ եմ անում, որ չանեն, ճիշտ եմ անում, որ չանեն։ Զգուշ լինեն ամենակարևորը։ Զգուշը չէ, թող չանեն։ Դե… Վատ բաներ թող չանեն, զգուշությունից ո՞րն է, եթե մի բան ասում ես զգուշ, արդեն վտանգ է լինում։ Վայ, այստեղ զգուշ կլինի, սա մյուստեղից ուրիշ բան կլինի։ Եթե կողքդ ունես կին, եթե ունես ընկեր, ուրեմն քեզի նամուսով պահի։ Թե չէ կընկնես ճահիճ, իսկ ճահիճը լավ բան չէ, միշտ քաշում է տակը։ Եղավ, ես հույս ունեմ, որ մեր ունկնդիրները ձեզ ճիշտ հասկացան, ամենակարևորը դուք նաև լավատեսություն ունեք և եզրափակիչ այսպես խոսքում ինչ կուզենայիք ասել։ Ես տեղ մի բան գրել եմ, ուղղակի այս ձեր հիմա տված հարցից հա ուրիշ,
Հետաքրքիր բան է կենացների համար, որ ինչի նախ ամեն կենաց չի իրականանում, որտեղ բաժակով ենք ասում, բայց որտեղից է գալի բաժակ-բաժակի խփելը։ Այդ հնից եկած բաները լեն հին ֆիլմերը նայեք, միշտ ասած խփել են բաժակ-բաժակի բարձրացրել են, հետո սփրոցի ծայրով բերաններն են սրբել։ Հիշում եք դա թակավորական ձերքերն ամբողջ մատերը կերել են այդպես յուղերով, չնայած այնտեղ ունեցել են պատառաքաղ։ Մատներն ասում է այդ պատառաքաղը, քանի որ երկա թավոսուր է, չարիցն է։ Հենա տեսեք չիմանալուց է գալիս այդ գիտությունը, համ պատրաստել են, համ ունեցել են, համ ասում են դա չարից է, դրա համար ձերքը։ Իմ պապս միշտ ասում էր, ձերքով կերետա քո պատառաքաղը, այդ քո չանգալն է, որ չէր ասում կեր չանգալն է պապս։ Այդ բաժակ-բաժակի խփելը չարից հեռու պահելն է, որ իրար խփում են, որ չարը հեռանա, չարը գնա։ Եվ հորանջելը բերանը փակել են ինչի, որ չարը չմտնի։ Հնից եկած բաներ ասա, բայց ինչ որ տեղեր իրա ճշմարտությունը։ Դիմակները փաստորեն օգնում են, որ չարը չմտնի։ Չարը չմտնի, այո, եթե բերանները փակելու բանն է։ Փրշտալը, փրշտալնել է կարևոր, ես էլ թող դա իմանա շատերը։ Սովետական միությունը շատ դաստիրակեց է, կրքեր եղավ, չէ, էթիկայով դաստիրակության կանոնները, ինչպես քեզ պահել սեղանի շուրջ, պատկերացրեք, ինչքան մարդը պետք է վայրի լինի, որ գրքում գրված էլ ինչպես քեզ պահել սեղանի շուրջ։ Այդ կարդացել են, դրա համար սովետական դաստիրակությունը գիտենք ինչ տեսակ է։ Փրշտալը դա մաղձի դուրս գալն է, մաղձը մեջդ կա, փրշտում ես բխկոցով։ Մաղձը մեջից է դուրս է գալու, դու ասում ես վայ կներես։ Դե ամենակարևորը մաղձը դուրս է գալիս է, մարդը դառնում է բարի։ Ու հետո զսկում են, ասենց պահում են իրանց, որ այդ չփրշտաս, դու մաղձը մեջդ ես թողնում։ Մի հատ ջիգարով փրշտա, ասա լավ եմ անում, որ դենք էլ ասենք առողջություն։ Ասա առողջություն, բայց ինքը հիվանդ չի, որ փրշտում է, դա էլ է հանից եկած բան։ Մարդ առողջ է ու փրշտում է, մաղձ կա մեջը, խեղդում է իրան, որ մարդը փրշտում է, ինչքան լավ է, չէ՞։ Իհարկե, հրաշալի է, հրաշալի է, տիկին Լուսիա, շնորհակալություն։ Իմ ամուսինը 18 հատ փրշտում էր։ Օ՜։ Ստաց կողքը հաշվում։ Մի ամբողջ սերիա։ Հա, մարդը շատ է փրշտում։ Լավ, ամենակարևորը ես նորից եմ կրկնում, մնացեք միշտ լավատես, լավատես եւ բաց TV-ի կողքին, որտեղ ձեզ միշտ սպասում են։ Ռուբեն Հախերյանը մի երգ ունի, չէ՞, սա Երևանն է, այստեղ դու տանն ես։ Սա բաց TV-ն է, որտեղ դուք տանն եք։ Աստված բոլորիս հետ, Տիրոջ ձեր քաջը մեր բոլորի գլխին հավատքով լինենք։ Ճիշտ է, եկեղեցիները փակ է հիմա շատ է, Երուսաղեմն էլ են իրար հրահարություններ ա գնալու։ Էլի չգնացինք Երուսաղեմ, այնտեղ էլի դռները փակ է։ Լավատես լինենք ու իմանանք, որ վերևը միշտ մեզ տեսնում ու սիրում է, միշտ։ Լույսը բացվի, ասենք փառքը շատ ու շատ լավ կլինի, ես ասել եմ, կարդացեք Սասունցի Դավիթ, Հայաստանն էպոս իմանալը ինչ ենք, որ որտեղից որտեն գալի մեր Դավիթ հետ ու բանի հետ, Ծենով Օհանի հետ և հոբը, հոբի պատմությունը հիմիկ ժամանակաշրջանում շատ տեղին է, որ ամեն ինչ ձեռքից տարավ, հետո էլ Աստուն փառք տվեց, էլ կրկնակի ունեցավ։ Շնորհակալություն, շնորհակալություն, սիրելի բարեկամներ, աստղաբան, հոգեբան Լուսիա Հակոբյան դեր նորից մեր տաղավարում, ու մեր հաջորդ հանդիպումը արդեն մեկ շաբաթից, իսկ այսօր այսքանը, ցտեսություն։ 2006 թվականին Samsung ընկերությունը ներկայացնում է աշխարհում առաջին Blu-ray բարձրակարգ տեսասկավարակների նվագարկիչը։ Samsung ընկերության պաշտոնական գործընկերը Հայաստանում Vega։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։